Այժմ ուղիղ կապ հաստատենք Հանրապետության հրապարակում աշխատող իմ գործընկեր Ռոբերտ Զարգարյանի հետ։ Ռոբերտ, ողջույն, ողջ օրը հետևել ես, թե ինչպես է անցնում քաղաքացու օրը, ինչ կպատմես եւ ում հետ ես կարողացել խոսել։ Բարի երեկո Տաթևիկ, այսօր ինչպես ասացիր, որովհետեւ նախապես արդեն քննարկել էինք քաղաքացու օրն է նշվում, թեև 18 թվականի հեղափոխությունից հետո այն հաստատվեց, սակայն վերջին տարիներին նման ճոխությամբ միջոցառումներ չեն անցկացվել եւ միայն հիմա ընտրություններից մեկ ամիս ու ընդամենը շաբաթներ առաջ, ամիս ու կես առաջ նման միջոցառումներ են անցկացվում։ Օրվա առաջին կեսին Ամիրյան փողոցը այսպես ինչպես վարչապետն էր ասում, խորոված փարթի էր վերածվել, տաղավարներ են տեղադրված եւ վճարի դիմաց մարդիկ սնունդ ու խմիչք են վերցնում, ասեմ, որ ամենևին էլ էժան ու մաչելի չէր, մեկ տավալի քաբաբը օրինակ 1900 դրամով էին վաճառում, թեև այստեղ բուն այս խորոված փարթի միջոցառման ընթացքում մենք կուսակցական լոգոներ, տարբերանշաններ կամ նախընտրական լոզունգներ չլսեցինք, սակայն հարցեր է առաջացրել ոչ թե հենց այս խորոված փարթին, այլ իմ հետևում տեղադրված բեմը ու այս համերգը, որը հովանավորում ու ֆինանսավորում է խոշոր բուկմեկերական ընկերություններից մեկի սեփականատեր Բադալյանների ընտանիքին պատկանող Ֆաստբանկը, իսկ հարցը այն է, որ կուսակցությունների մասին օրենքով քաղաքական կուսակցություններին ընդհանրապես իրավաբանական անձինք, իսկ բանկը իրավաբանական անձ է, չեն կարող դրամներ գումար փոխանցել թեկուզ եւ ծառայությունների կամ ապրանքի տեսքով, իսկ եթե ֆիզիկական անձ է առավելագույն չափը 10 միլիոն դրամն է, իսկ այս միջոցառումը ակնհայտորեն շատ ավելին արժե, քան 10 միլիոն դրամը, իրավապաշտպանները պնդում են, որ այստեղ խախտում կա, անկախ դիտորդը հակակոռուպցիոն կոմիտե է նույնիսկ դիմել արձագանք այս պահին կարծես չկա, առաջիկա օրերին կհետևենք այս թեմայի զարգացումներին, իսկ ցերեկը այստեղ էին նաև բարձրաստիճան տարբեր պաշտոնյաներ, նրանցից փորձեցինք պարզել, թե իրենք ինչ են մտածում իրավապաշտպանների պնդումների մասին, ինչպես կարձագանքեն այս ամենին, առաջարկում եմ հիմա հատվածներ դիտենք ու կվերադառնանք։ Երեկոյան միջոցառումը կուսակցական միջոցառում չէ, երեկոյան միջոցառումը Հայաստանի ժողովրդի տոներից մեկի քաղաքացու օրվա նշելու հետ է կապված։ Լավ չեմ հասկանում, ինչի չկար, եթե երկրում համերգներ են կազմակերպում, մի օր էստեղ է կազմակերպում, մի օր մեկ այլ տեղ, իսկ տենց իրավական նյուանսներին չեմ տիրապետում, չեմ կարող ասել, բայց կարծում եմ, որ դրա մեջ որևէ խախտում չկա։ Իսկ բուն այս միջոցառման ընթացքում ելույթ են ունենալու ինչպես հայտնի երգիչներ, երգչուհիներ, այնպես էլ միջազգային աստղեր, սակայն ամենամեծ հարցեր առաջացնողը ըստ էության վարչապետի գլխավորած վարչաբենդի ելույթն է, նա անցած շաբաթ տեղեկացրեց, որ ելույթ է ունենալու եւ թմբուկ խփելու, իսկ այդ երգերից մեկն էլ նրանց նախընտրական այդ երգն է, որի հեղինակը խոսքերի հենց վարչապետ Փաշինյանն է, թե արդյոք այսօր նաև այդ երգը կնվագեն, թե ոչ չեմ կարող ասել, կարծես սկզբում Իվետա Մուկուչյանն է երգելու, իսկ վարչապետ Փաշինյանը Ամիրյան փողոցում է հիմա եւ անվտանգության աշխատակիցների ուղեկցությամբ տաղավարների կողքով է անցնում, շփվում է մարդկանց հետ ու դեպի Հանրապետության հրապարակ գալիս, մենք այսօր նաև քաղաքացիների հետ ենք զրուցել, փորձել ենք հասկանալ, թե նրանք ինչու են եկել, գիտեին, որ այսօր քաղաքացու օրն է, թե ոչ, առաջարկում եմ հատվածներ դիտենք։ Եկել էի բարեկամիս տուն, եկա քայլելու պրոստը։ Իմացել եմ, որ այս միջոցառումը կար ու եկա համել զբաղվեմ, էլի, օրս անցկացնեմ։ Մինչև երեկո մնալու եք համերգի։ Հա, երևի։ Մենակ թե ընտանիքով։ Ընտանիքով ենք, քայլում ենք։ Եթե վարչապետի հրավերը չլիներ, կմասնակցեիք այսօր։ Ես բազմիցս եմ կրկնել, հիմա այսօր էլ եմ կրկնում, եթե չկա Նիկոլ Փաշինյանը, չկա Հայաստանի Հանրապետությունը, եւ սրանք լոկ գովասանքի խոսքեր չեն։ Չէ, ուղղակի թոռանս հետ ման եմ գալի։ Ամբողջ տարին աշխատել ենք, հիմա պետք է հանգստանանք, վայելենք,
մեր աշխատանքի արդյունքը բավարարված մեզ զգանք։ Ինչքան որ թույլ կտա առողջականս, այդքանով էլ կմնամ։ Նայում եմ, ինչ որտեղ ոգեշնչվում եմ, սիրտս ու հոգիս լցվում է։